Հանրապետության նախագահի 2020 թվականի օգոստոսի 18-ի հրամանագրով վարչապետի միջնորդությամբ կապիտան Ռուբեն Սանամյանը պարգևատրվել է հայրենիք իշխանանով, արժանանալով Հայաստանի ազգային հերոսի բարձրագույն կոչմանը։ Դեռևս 2012-ից մարտական խաչ երկրորդ աստիճանի իշխանանի ասպետը վստահեցնում է, ոչ մի գործողություն չի արել հանուն Փարքի ու Պարգևի։ Չի անցել իմ մտքով նման բան, որտեղ ես եթե մի բան պետք է անեմ, ես դառնում եմ պատվով, ես արդեն որ հետո չեմ մտածում, ինձ հետագայում արդյոք մեդալ կնիվերեն, արդյոք ինչ պարգևի կարժանանամ։ Կապիտան Ռուբեն Սանամյանը որպես սպա և հրամանատար հայրենիքի պաշտպանության ու անվտանգության ապահովման գործում ցուցաբերել է բացառիկ արիություն, անձնուրացություն և խիզախություն։ Կապիտան Սանամյանը հմտորեն ղեկավարել է հատուկ հետախուզական միջոցառումներ իրականացնող խմբի անձնակազմը, անձնական օրինակով քաջալերելով զինծառայողներին, առաջադրելով անհատական խնդիրներ, կազմակերպելով անվախ մարտական դիրքիուղությամբ հակառակորդի բազմաթիվ գրոհների կասեցումը, նրա կենթանի ուժին, սպառազինությանն ու ռազմական տեխնիկային հասցնելով զգալի կորուստներ։ Ասում է, մեր երկրի բարձրագույն կոչումն այսուհանդերձ դրդում է առավել պատասխանատվությամբ անել այն գործը, որը սիրում է և որին նվիրված է։ Պարտավոր ես լինել ավելի մարդունակ քո զորքի հետ միասին, քո ջոկատի հետ միասին, քո խմբի տղաների հետ միասին և վերջի վերջով քո ժողովրդի հետ միասին, անես այն, ինչը դեռ որքիս հետ ես թողել, ու շարունակ ես այն մեծ ոգով ու պատվով։ Չխնայելով սեփական կյանքը խմբի մարտիկների հետ միասին, դիրքի մատույցներում իրականացրել է բարդ ու վտանգավոր ինժեներական աշխատանքներ, հետախուզմամբ հայթայթել արժեքավոր փաստաթղթեր, զենք, զինամթերք, մի շարք տեխնիկական միջոցներ և այլ տվյալներ։ Որպես հրամանատար կապիտան Սանամյանը ճշգրիտ է վերլուծել հակառակորդի գործողությունները, գնահատել իրադրությունը, նախորոշել հնարավոր զարգացումները և դիրքի անձնակազմի հետ համատեղ ջանքերով անառիկ պահել անվախ մարտական դիրքը։ Վերթել է իմ հայրենասիրությունը, իմ զորքին նվիրված լինելը, նույն հակառակը, ու այդ ցանկությունը այսօր իմ մեջ դեռ վերացած չի չել վերանա հակառակորդի ողնաշարջ ջարդելու։ Զավեն Մաթևոսյան, Արշակ Խաչատուրյան, Մնացական Եփրիկյան, Զինուժ։